Իրական առաջընթաց, թե դիվանագիտական խոսույթ, որքան հավանական է խաղաղության համաձայնագիրը։ Ոչ խաղաղություն, ոչ պատերազմ, արդյոք կարող են Հայաստանն ու Ադրբեջանը դուրս գալ նույն ցիկլից։ Օգտակար երաշխիք, թե վնասակար ազդեցություն, ինչ նշանակություն ունի միջազգային ներգրավվածությունը Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացում։ Բարև ձեզ, եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Մեկ տարվա ընդմիջումից հետո ամերիկյան հարթակում դարձյալ հանդիպեցին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները։ Ամերիկյան կողմը դարձյալ խոսեց պատմական հնարավորության և առաջընթացի մասին։ Սա իրական շրջադարձային պահ է, թե պարզապես դիվանագիտական խոսույթ։ Որքանով է իրատեսական խաղաղության համաձայնությունը Ադրբեջանի հետ։ Այս և այլ հարցերի շուրջ իրենց տեսակետները կներկայացնեն մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Լավերդյանը և ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանը։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, բայց մինչ քննարկման անցնելը ես առաջարկում եմ նախ դիտել մի տեսանյութ։ Կարասունչորսօրյա պատերազմից մեկ տարի անց ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ վարչապետ Փաշինյանը խոսեց Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ունենալու մասին։ Մինչև այսօր էլ մեզնից առաջ էլ գոյություն ունեցած բոլոր բանակցային փաթեթներում բանակցային գործընթացի նպատակը խաղաղության պայմանագրի կնքումն է։ Խաղաղության գործընթացում սկզբնական շրջանում առավել ակտիվ էր Ռուսաստանի դերակատարումը։ 2021 թվականի նոյեմբերի վերջին Սոչիում կայացած հանդիպանը Ռուսաստանի նախագահը նույնիսկ խորհրդանշական ձիթենու ճյուղ էր նվիրել Հայաստանի ու Ադրբեջանի նախագահներին որպես խաղաղության խորհրդանիշ։ Ավելի ուշ ռուսական կողմը նաև 15 կետից բաղկացած փաստաթղթի նախագիծ էր ներկայացրել որպես հիմք։ Այս հարցում Հայաստանը հրապարակավ հայտարարեց, որ համաձայն է, բայց առարկություններ ուներ Ադրբեջանը։ Արդյունքը եղավ այն, որ ոչ մի փաստաթուղթ էլ չստորագրվեց։ Նախ դրան զուգահեռ, ապա նաև դրանից հետո առավելապես ակտիվացավ արևմտյան հարթակը, իսկ սեղանին դրվեց նոր փաստաթուղթ։ Իսկ ինչ էր իրենից ենթադրելու խաղաղության պայմանագրի տեքստը։ 2022-ի հուլիսին Շանթ հեռուստաընկերությանը տված հարցազրույցում տեքստի տարբերակների մասին փակագծերը բացեց Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Արևմուտքը որևէ խաղաղության տեքստ չի ներկայացրել, կա երկու տարբերակ, որը ռուսական տարբերակն է, և կա մի տեքստ, այլևս կարող ենք ասել մի տեքստ, որը Հայաստանը և Ադրբեջանը բանակցում են։ Կողմերը սկսեցին փոխանակվել առաջարկներով։ Այսօրվա դրությամբ Հայաստանն արդեն ստացել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ Ադրբեջանի առաջարկների 10-րդ փաթեթը։ Այս ընթացքում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման պատմական պահի մասին հայտարարություններ հաճախնչեցին։ Բեկումը սպասվում էր նախ 2022-ի վերջին, ապա 2023-ի գարնանը, ապա նաև աշնանը, Արցախի նկատմամբ ադրբեջանական վերահսկողության հաստատումից հետո։ Ամեն անգամ կողմերը մատնանշում էին ինչ-որ բան, որը պետք է խթան հաղորդել բանակցային գործընթացին։ Նախ նման ազդակ էր 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայի Քարակով հանդիպումը, որտեղ առաջին անգամ հրապարակված տեքստում նշվեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչեցին միմյանց տարածքային ամբողջականությունը 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Դրանից ընդամենը օրեր անց հոկտեմբերի 30-ին այդ ձևակերպումը հիշատակվեց Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի նախագահների եռակողմ հայտարարության մեջ։ Եվ չնայած կողմերի միմյանց տարածքային ամբողջականության ճանաչմանը, Ադրբեջանից մեկ անգամ չէ, որ հայտարարեցին, թե Բաքուն և Երևանը կարող են խաղաղության հասնել, եթե Հայաստանը փոփոխություններ կատարի իր սահմանադրության և նորմատիվ իրավական այլ փաստաթղթերում։ Ամիսներ առաջ բրիտանական The Telegraph-ին տված հարցազրույցում խաղաղության պայմանագրի թեմային անդրադառնալիս վարչապետ Փաշինյանը նշեց. Կարող եմ արձանագրել, որ Հայաստանի կառավարությունը, ինչպես նախկինում, ունի այդ քաղաքական կամքը գնալու մեր տարածաշրջանում խաղաղության կոնկրետ և Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման։ Վարչապետի խոսքով, սակայն, 2022-ի տարեվերջին թվում էր, թե մոտ ենք պայմանագրի վերջնական տեքստի համաձայնեցմանը, բայց նախ Ադրբեջանը 3 անգամ հրաժարվեց մասնակցել բանակցություններին։ 2023-ի հունիսի 1-ին Քիշնևում էլ տեղի ունեցավ հնգակողմ հանդիպում, որին մասնակցում էին Հայաստանի վարչապետը, Ֆրանսիայի նախագահը, Գերմանիայի կանցլերը, Եվրոպական խորհրդի նախագահը, Ադրբեջանի նախագահը։ Այդ ժամանակ էլ պայմանավորվեցին, որ այդ ֆորմատով հաջորդ հանդիպումը տեղի կունենա Գրանադայում,
2023-ի աշնանը։ Բայց Ադրբեջանը հրաժարվեց ըստեղության այդ հանդիպմանը մասնակցել, որտեղ այդ համատեքստում ձևակերպեց, որ հաջորդ հանդիպումը տեղի կունենա հոկտեմբերի վերջին Բրյուսելում Եռակողմ ձևաչափով, Ադրբեջանը էլի հրաժարվեց այդ հանդիպմանը մասնակցել։ Այս ամեն ինչը նշանակում է, որ Ադրբեջանը քայլ-քայլ նահանջում է եւ հրաժարվում է միջազգային հարթակներում եւ մեր միջև ձեռք բերված պայմանավորվածություններից։ Մինչ այդ, սակայն, Վրաստանում, Ալմատիում, Բրյուսելում տեղի են ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների մակարդակով հանդիպումներ։ Ապա Ջեյուն Բայրամովն ու Արադ Միրզանը մոտ կես տարվա դադարից հետո խաղաղության բանակցությունները վերսկսեցին այս գարնանը Գերմանիայում։ Բերլինում երկու օր տևած քննարկումներից հետո Երևանն ու Բաքուն այդպես էլ շոշափելի առաջընթացի մասին չհայտարարեցին։ Երբ Տավուշում այս գարնանը սահմանազատման հարցում Երևանի եւ Բաքվի միջև ձեռք բերվեց համաձայնություն, այդ քայլը ողջունեցին Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Եվրամիությունից, ՄԱԿ-ից, ինչպես նաեւ Գերմանիայից, Նորվեգիայից, Թուրքիայից։ Ուղիղ բանակցությունների ընթացքում իրադարձությունների այս դրական զարգացումը կարևոր քայլ է վերջնական խաղաղության համաձայնագրի ստորագրման ճանապարհին։ Բաքուն երկար ժամանակ էլ հրաժարվում էր ամերիկյան հարթակում հանդիպումներից։ Ի վերջո 1 տարի անց Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները հանդիպեցին Վաշինգտոնում, ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակում, ԱՄՆ պետ քարտուղար Էնթոնի Բլինքենի նախաձեռնությամբ։ Հանդիպումն ավարտվեց, կողմերը կարճ հաղորդագրություն տարածեցին այսպիսի բովանդակությամբ։ Կողմերը նշել են խաղաղության պատմական պայմանագրի կնքման ուղղությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի գրանցած առաջընթացը եւ համաձայնել են շարունակել աշխատանքները։ Ինչպես տեսանք, հաղորդագրությունում բավական լավատեսական տեքստ կա, բայց արդյոք համաձայն եք դրա հետ, առաջընթաց կա թե ոչ։ Դե երևա, այնպես սպարս չի եւ բանակցության մասնակիցները, եթե չեն բացահայտում մանրամասները, այլ տարբերակով հնարավոր չի դա պարզել։ Փաստ է, որ միջև այդ ամենակարևոր խնդիրներից այսպես կոչված միջանցքի, Զանգեզուրյան միջանցքի հարցը, կարծես թե կարգավորվում է եւ որևէ միջանցքային տրամաբանություն այդտեղ դրված չի։ Այսինքն Հայաստանի ինքնիշխանության շրջանակներում ապաշրջապակվելու են ճանապարհները։ Միակ բանը, որ Ադրբեջանը ուզում էր, որ հայ այսպես մաքսավորների եւ ստուգողների դեմքը չտեսնեն իրենց քաղաքացիները, լուծվում է նրանով, որ ինչ-որ outsource-արված, այսինքն եվրոպական մի կազմակերպություն Հայաստանի օրենքների շրջանակներում այդ ծառայությունները մատուցելու է մաքսային ստուգում եւ անձնագրային ստուգում։ Այս պահի առաջընթացն է, համաձայն եք այս տեսակետի հետ։ Ճիշտն ասած, ես պետք է հասկանամ, դա ինչ է, պատերազմը եղել հայ-ադրբեջանական ու հիմա մենք խաղաղության պայմանագիր ենք կնքում։ Խաղաղության պայմանագիրը միշտ գալիս է այդպիսի իրավիճակների, երբ որ զինված բախում է, եւ զինված բախման արդյունքում կամ տեղի ունենում կապիտուլացիա, կամ տեղի ունենում խաղաղության այդպիսի պայմանագիր կնքում։ Ինձ համար ճիշտն ասած բաց չի, օրինակ ես չեմ տեսել պետական հաղորդագրությունների մեջ, որ անգամ 22 թվականի, 21 թվականի մայիսը, 22 թվականի սեպտեմբերը, 13-ից 15-ը, որ դա կոչվեր պատերազմ հայ-ադրբեջանական, թեկուզ Վիկիպեդիան հայերենում, դա կոչվում է հայ-ադրբեջանական պատերազմ։ Եվ այս առումով ես կցանկանայի իրոք, ինչպես որ ասեց արդեն Հովսեփը, մի հատ պարզաբանվի լայն հասարակության համար, դա ինչի մասին է, որովհետև լայն հասարակությունը ընկալում է այդ գործընթացը որպես Արցախի դեմ այդ 44-օրյա պատերազմի եւ 23 թվականի սեպտեմբերի։ Այսինքն պետք է պարզաբանում, այստեղ համաձայն։ Պարոն Խուրջուդյան, դրա հետ համաձայն եք։ Պատերազմ, որովհետեւ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի Հանրապետության վրա եւ գրավել է 200 քառակուսի կիլոմետր տարածք։ Այսինքն խաղաղության համաձայնագիրը դրա մասին է։ Ես կարծում եմ, որ այո, որովհետեւ մենք ունենք ագրեսոր եւ մենք ունենք ագրեսիայի զոհ եւ հիմա միջազգային հանրությունը փորձում է բերել նրան, որ խաղաղության պայմանագիրը ստորագրվի, որպեսզի այլևս Ադրբեջանը չհամարձակվի հարձակվել ավելին այդ 200 քառակուսի կիլոմետրից հետ դուրս գա, որտեղ
դելիմիտացիայի այն հանձնաժողովը, որ ձևավորվել է եւ այն սկզբունքները, որ հիմա վրա սկսվել են արդեն եւ ստորագրել է ըստ էության Ալիևի ներկայացուցիչը 76 տվի քարտեզների եւ Ալմատի երկչակագրի տակ նշանակում է, որ իրանք պետք է դուրս գան այդ 200 քառակուսի կիլոմետր տարածքից։ Հիմա այն ինչ տեղի ունեցել, իրականում առաջընթաց կա, թե առաջընթաց չկա, այս հարցը սա է։ Եթե երկու կողմը ասում են առաջընթաց կա, Վաշինգտոնում ասում են առաջընթաց կա, դա երևի կա, որ ասում են։ Եթե իրար չեն ծեծում, իրար հետ չեն վիճում, առաջընթաց է, որովհետև իրականում, եթե մենք հողի վրա տեսնենք, թե արդյունք ինչի ենք ասել, դա մնում է կամ շատ գախնի լայն հասարակության համար, կամ ես կարծում եմ դա ոգևորիչ այդպիսի խոսույթ է, դա միշտ էլ եղել է, դա գիտեք, տասնյակ տարիներ շարունակվում են արաբա-պաղեստինյան, արաբա-իսրայելական, եւ այլ, միշտ ասում են լավ ընթացք է, լավ բան է, այսինքն դա ընդունված խոսույթ է, եւ ես դրանով չէ, որ կղեկավարվեմ, բոլոր պարագաներում ակնկալում եմ, որ իշխանությունները փոքրիչ կբացեն փակագծերը, ոչ գախնի մասով։ Այստեղ ինչ-որ մի լավ խոսույթ կա, հիշում եք, ասում է ընկեր Նաջարյանը, չի մերժի, բայց կտա, հիմա այստեղ առաջընթաց կա, բայց կստորագրի Ալիևը, այդ հիմա հարցը դա է, հիմա կանի թե չի անի, կա այդ հնարավորությունը հիմա դա անելու, այդ հնարավորությունը կախված է միջազգային ակտերներից, որոնք ունեն ճնշում գործադրելու ծրագրեր Ադրբեջանի հետ, եթե Միացյալ Նահանգները քաղաքական որոշում կայացնի, ավելի մեծ ճնշում գործադրի եւ ստանա այդ համաձայնությունը Ալիևի կողմից, ես կարծում եմ դա հնարավոր է, համաձայն է դրա փոքրիչ ինձ համար վիճահարույց է, երբ որ ասեցիք, որ դա ագրեսիա է, պատերազմ է, ես չեմ տեսել, որ այդ ագրեսիան ու պատերազմը համահունչ արձական գտնվել, լինի դա քաղաքական, եղել է դեկին հնարավոր, շատ շատ թույլ, Միացյալ Նահանգները հստակ ասացին, պահանջեցին հենց առաջին տարին 21 թվականին դուրս բերել ադրբեջանական զորքերը, չօգտագործվեց, այսինքն էլի ինձ համար, որպես այդ շրջանակների հետ շատ լավ ճանոթ լինել, այո, դա խոսույթը կարող է լինել ամենակոշտ, մենք հիմա կտեսնենք հիմա բան, բայց որ չկա որևէ նշույլ, ավելին Եվրամիության Ժոզեփ Բորելը 20-ին սեպտեմբերի 21-ին 23 թվականին ասել է, բայց մենք չենք օգտագործի որևէ պատժամիջոց, այսինքն ոչ միայն կարող է կամ չկա, չի լինելու, իսկ դա ինձ համար բավականին հստակ մի ազդակ է, որ Ալիևի պահանջները չեն համապատասխանում այն ակնկալիքներին, որոնք արտահայտվում են հայկական պաշտոնական կողմից։ Ես այստեղ չէի համաձայնվի, որ ընդհանրապես պատժամիջոցներ չեղան, Եվրոխորհրդից Ադրբեջանի դուրս բերումը ճիշտ է, բավարար չի, ես համաձայն եմ, որ այն ինչ որ եղել է մեր ակնկալիքներին, մեր պատկերացումներին նման արարքների համար միջազգային հանրության պատժամիջոցներին չեն համապատասխանում, բայց այնպես էլ չի, որ ընդհանրապես չի արվել որևէ բան, նաև փոխվել է վերաբերմունքը թե Միացյալ Նահանգների Ադրբեջանի հանդեպ, եւ դա տեսանելի է եւ իրենց խոսույթում եւ հարաբերություններում եւ այդ Եվրոխորհրդից հանել և Եվրոպարլամենտի բանաձևերը շատ կոշտ, պարզ է դա գործադիր չի, բայց ամեն դեպքում փոփոխություն եղել է, բայց այն որ բավարար չի, համամիտ եմ։ Միջազգային դերակատարներին մենք դեռ կանդրադառնանք, բայց հիմա առաջարկում եմ լսել Պետդեպարտամենտի խոսնակի խոսքերը։ The two parties have made incredible progress and they have come a long way. Հայաստանն ու Ադրբեջանն անհավանական առաջընթաց են գրանցել եւ երկար ճանապարհ են անցել բանակցություններում, բայց խաղաղության համաձայնագրին հասնելու համար կողմերից պահանջվում են որոշ բարդընտրություններ եւ դժվար փոխզիջումներ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրը մեծ նշանակություն կունենա այդ երկրների եւ տարածաշրջանի խաղաղության, կայունության, անվտանգության համար։ Համաձայնությունը հնարավոր է, բայց դա երկու կողմերից պահանջում է կատարել որոշ բարդընտրություններ դժվար փողզիջումներ։ Միացյալ Նահանգները շարունակելու է երկու երկրներին առաջ մղել, լուծելու վերջնական տարաձայնություններն ու հասնել համաձայնության։ Թեև դեռևս համաձայնություն ձեռք չի բերվել, այդուհանդերձ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի պատրաստվում կանգ առնել, քանի դեռ նման համաձայնագիր չկա։ Փաստորեն անհավանական առաջընթաց, բայց բարդ ընտրություններ եւ բարդ փողզիջումներ, ինչի մասին է խոսքը։ Տիկին Ալավերդյան, ձեզնից սկսենք։ Ես հասկանում եմ այդ լավատեսությունը Ամերիկայի Նահանգների բարձրաստիճան պաշտոնյայի կողմից, որովհետեւ իրենք ունեն շատ բարձր նպատակ, այն է այդ
միջանց կոչվածը, որը որ թույլ կտա Եվրոպային միանալ Միջին Ասիայի կամ Կենտրոնական Ասիայի հետ, շրջանցելու Ռուսաստանը։ Ես դա ոչ էլ քննադատում եմ։ Ես ասում եմ, դա մտնում է Ամերիկայի նահանգների այդ ռազմավարական նպատակների մեջ, և նրանք շատ են ուզում, որ դա տեղի ունենա։ Ինչ վերաբերվում է, արդյոք դա հնարավոր է թե ոչ, ես կրկնում եմ, ես պետք է օգտվեմ պահից և ցույց տալ, որ Ադրբեջանը այս սրան է համաձայն։ Դուք Ադրբեջանը ցուցադրել։ Ադրբեջանը համաձայն չէ Բոլորովին, նա համաձայն չէ Ալմաատայի միջև անգամ հռչակագրին, որին որ վերին աստիճանի սխալ հղում է արել Հայաստանի Հանրապետության վարչապետը, դա սխալ է, բայց անգամ դրա հետ Ադրբեջանը համաձայն չի, որովհետև նա իրեն հայտարարել է, ահա այս քարտեզի վրա գծած Բաթումից Բաքու ադրբեջանական դեմոկրատական հանրապետության իրավահ հաջորդը։ Պարոն Խուրշիդյանին լսենք, համաձայն եք այս տեսակետի հետ։ Մի բան է, որ Ալիևը ունի ինչ որ երազանքներ անիրականանալի, եւ մի բան է, ինչ է նա հրապարակավ ասում եւ ինչին հետ է համաձայնվում եւ ինչի տակ է ստորագրում։ Ինքը Պրագայում արդեն համաձայնվել է Ալմաատայի հռչակագրին եւ այդ սկզբունքներով սահմանազատմանը։ Հետո արդեն մայիսին ինքը անպատասխան փաստաթղթի տակ իր ներկայացուցիչը ստորագրել է, որով համաձայնվել է էլի Ալմաատայի հռչակագրին եւ ըստ դրա 76 թվի քարտեզներին, հա։ Այնպես որ այդ ստորագրությունները կան, այդ համաձայնությունները կա։ Հիմա իրենց փորձագետները կամ իրենց ինչ որ տարբեր մակարդակներում ինչ քարտեզներ են հրապարակում, մենք էլ կարող ենք մեր փորձագիտական մակարդակով տարբեր բաներ հրապարակել։ Կարևորը, որ այդ համաձայնությունը կա եւ ինքը ոչ միտեղ չի կարող դրանից փլստա։ Չիքա, ես գիտեք, ես ճանաչում եմ շատ լավ ադրբեջանական թե դիվանագիտությունը, թե քաղաքական վերնախավը, եւ ես համաձայն չեմ, որ իրենք ստորագրելով որևէ մի բան պարտավորության տակ են ընկնում։ Մասնավորապես 94 թվականի անժամկետ ստորագրված այդ համաձայնագիրը, որը որ զինադադար էր Արցախի շուրջ այդ դեպքերին, նրանք փաստորեն կոպիտ ձևով եւ խախտելով ՄԱԿ-ի կանոնադրությունը ուղղակի անտեսել են։ Ինչ է, որևէ մեկը ասել է, որ նա ՄԱԿ-ի կանոնադրությունը խախտել է, ոչ։ Ես համաձայն եմ, որ նրանք ուխտադրույժ են, միանշանակ։ Ես ձեզ ավելին ասեմ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իրենք բազմաթիվ կետեր խախտել են, եւ իրենք եւ Ռուսաստանը, բայց այդտեղ մի տարբերություն կա։ Այս նոր փաստաթուղթը ստորագրվելու է ոչ թե ռուսական ագիդայի ներքո, այլ արդեն արևմտյան հարթակներում։ Ես բացարձակներիք, ես այնքան ինչքան որ չեմ վստահում ռուսական կողմին, չեմ վստահում եւ արևմտյան, որևէ ոչ թե որովհետեւ նրանք լավ ընդնեն կամ վատն են, որովհետեւ նրանք բեհեվերին աստիճանի հետեւողական պաշտպանում են իրենց ռազմավարական եւ գնում են դեպի իրենց ռազմավարական։ Պաշտպանում են, բայց փաստան որ Ռուսաստանը մեզ չի զինում, իսկ իրենք մեզ զինում են, այսինքն նրանք շահերը մեր շահերը հանգնում են։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ դուք ունեք այդ տեսակետը, ես կրկնում եմ, կարող եմ վերել բազմաթիվ հիմքեր, որով իմ արտահայտած կարծիքը հիմնավոր է։ Եվ հիմնավոր է, եւ կրկնում եմ, մենք փաստորեն, ինչու եմ ես դա ասում, պետք չէ փնտրել ինչ որ բաներ դրսերում, թե մեր բազենքը որտեղից փնտրենք, թե մեր կորուստների պատճառը, թե մենք ներսում պետք է տեսնենք։ Եթե մենք չունենք այդ հնարավորությունը, այն որակի զենքեր արտադրելու, որը պետք է ադրբեջանական զենքերի հակադրվելու, չենք տեսնում մեր մեջ այն բրիպումներ, ամենամեղմ բանն եմ ասում, որոնք որ բերում են ոչ թե Հայաստանի դիրքերի ամրապնդմանը, այլ Ադրբեջանին իրեն հաղթող կողմ, անգամ 22 թվականի սեպտեմբերի 13-ից 15-ը ադրբեջանական բոլոր կայքերում գրված է, եւ դա շատ անգամ կրկնել են Հայաստանում, որ Ադրբեջանը դուրս է եկել հաղթող, որովհետև նա զավթել է ու չի դուրս եկել այդ տարածքներից։ Այսինքն ես խնդիր ունեմ այդ բոլոր ստորագրությունների հետ, փաստաթղթերի տակ եւ այլն, մանավանդ որ Ալմաատայի հռչակագիրն ու Ադրբեջանը իրարից այնքան հեռու են, ինչքան մենք ու Չինաստանը։ Այդտեղ խնդիրներ կան։ Այս թեման մենք դեռ կշարունակենք։ Հիմա անդրադառնալով նորից բարդ ընտրությունների, մենք խոսեցինք Հայաստանի մասին, Ադրբեջանը ինչ պետք է անի։ Ինչ ընտրություն պետք է անի, ինչ փոխզիջումներ պետք է անի։
Իրականում բարդ փոխզիջումները այստեղ համաձայնեմ դիվանագիտական արտահայտությունն է, որտեղ իմ ունեցած տեղեկությունները, այստեղ արդեն ես կարող եմ ասել, որ որոշ ինձ տեղեկություններ փոխանցել են, որ Հայաստանին որևէ նոր զիջում չի առաջարկվել Միացյալ Նահանգների կողմից եւ այդտեղի հարթակներում։ Այսինքն այդ զիջումները պետք է անի Ադրբեջանը։ Ուղղակի եթե ընդ բաց ասվեր, որ Ադրբեջանը պետք է փոխզիջման գնա, դա կնշանակի մեղադրել Ադրբեջանին անզիջում լինելու համար, ինչը ճշմարտություն է, բայց դիվանագիտության մեջ դա ընդունված չի։ Անել, քանի դեռ որոշումը և լուծումը տրված չէ։ Ինչ պետք է անի Ադրբեջանը։ 98 թվականին եղել է հերոստա կամուրջ Արտեմ Երկանյանն էր այդ ժամանակ արդեն վարում։ Եվ ես այնտեղ ցույց եմ տվել, ահա այս քարտեզը, եւ ասել եմ, Ադրբեջանը պետք է ասի, ինքը ինչի տերն է, ինչ է պահանջում, սովետական Ադրբեջանի, որը ճանաչվել է միջազգայինորեն, չի ճանաչվել սա միջազգայինորեն։ Միջազգայինորեն կոչվում է 12-ի հայտարարության մեջ Ռուսաստանի եւ այլ սովետական հանրապետությունների կարգավիճակի մասին։ Այսինքն մենք ունենք մի վիճակ, երբ որ Ադրբեջանը իր սահմանադրությունը, համարադրությամբ այլ սրան է, սա է պահանջում, որ իր սահմանադրության մեջ է գրված, որ ինքը սրա իրավահաջորդն է։ Եվ այս առումով ես կարծում եմ, հայկական կողմը պետք է հստակ դնի այդ հարցը։ Ես օգտվեմ պահից մի բան ասեմ։ 98 թվականին ես եղել եմ Բաքու, որ հրավիրված միջազգային կոնֆերանսի, եւ ես այնտեղ ասել եմ մի բան, եթե Ադրբեջանը ունենար այն բոլոր քարտերը, որը ունի Հայաստանը, նա չէր թողնի, որ Հայաստանը մտներ որևէ քաղաքական հարթակ։ Հայաստանը չի օգտագործել այդ հաղթական քարտերը, կամ օգտագործել է ոչ պատշաճձևով, ոչ այն ծավալով, եւ այսօր մենք փաստորեն անընդհատ արթարանում ենք, որովհետեւ Ադրբեջանը պահանջում է սա, դուք շատ լավ բան ասեցիք, նոր զիջումները, այսինքն հին զիջումները մենք արել ենք։ Եվ դա ցավալի փաստ է, որ ստիպված պետք է անենք, որպես պահպանված կողմ։ Եվ դա խոսում է Հայաստանի Հանրապետության դիվանագիտական և քաղաքական վերնախավի վերին աստիճանի, անծանոթ լինել, թե չտերապետել, թե չցանկանալ օգտվել այն հաղթական քարտերից, որը մենք միասին եղել ենք նույն հոսակության մեջ և պայքարել ենք այդ ապիկար դիվանագիտության դեմ, որը 20 տարուց ավել եղել է, և ձեր հետ չեմ կարող չհամաձայնել, ավել 36 տարի այդպես է, եթե 91 թվականից 34, ես խնդիր չունեմ բոլոր տարիներին, բոլոր իշխանությունների ժամանակ ես որպես փորձանկագետ միշտ արտահայտել եմ իմ կարծիքը։ Դուք ինչպես եք արտահայտում այս հարցը։ Չէ, միանշանակ է, որ այս պահին Ադրբեջանի դեմ դրված է համաձայնելու պահանջ, Հայաստանի դեմ նման պահանջ չկա, որտեղ Հայաստանը համաձայնվել է իր ինքնիշխանության ներքո եւ իր սահմանների, Ալմատի հռչակագրով գծված սահմանների շրջանակներում ընկել այդ խաղաղության պայմանագիրը։ Ադրբեջանը այդ ամենին համաձայնվել է, ես Տիկին Ալավերդյանի հետ այստեղ համաձայն չեմ, ինքը համաձայնվել է, բայց ինքը ձգձգում է, ուրիշ հարց է, որ ինքը լավորից չի համաձայնվել, իր վրա ճնշում են գործադրել, ինքը համաձայնվել է, հիմա որպեսզի ինքը իր համաձայնացածի տակ վերջնականապես արդեն նախագահի մակարդակով չստորագրի, որտեղ մի բան է այնտեղ, ասենք իր ենթականները ստորագրում են այդ հանձնաժողովում, դելիմիտացիա եւ այլն, չէ՞, մի բան է, երբ որ ինքը նախագահ արդեն ստորագրում է խաղաղության պայմանագիրը, ինչքան էլ որ ինքը մեկ է ուխտադրույժ կարող է լինել, բայց դա էլ արդեն հաջորդ քայլն է, որ մենք այնքան զինվենք, բալանսը վերականգնենք, Ադրբեջան ինչ էր անում 20-30 տարի, ինքը զինվում էր, բալանսը ուրեմն ստեղծում իր օկտին, արդեն խախտում էր բալանսը իր օկտին, որ կարողանա ուժով այդ հարցը լուծի։ Մենք պետք է այնքան ուժեղ լինենք, որ թույլ չտանք այլևս այդ ստորագրված փաստաթղթերը ուժով ինքը խախտի։ Եթե ինձ հարցնեք, ապա միչև Ադրբեջանը չկրի պատասխան տվություն իր բոլոր արած հանցագործությունների համար, դա խաղաղ բնակիչների, այսինքն ռազմական հանցագործություններ, մարդկության դեմ ցեղասպանական գործողություններ, Օկամպոն շատ պարզ արտահայտել է դա, եւ մարդասիրության դեմ, ինչը արդեն ընդգծվել է միջազգային հասարակական բավականին հեղինակավոր կազմակերպության կողմից, ես համոզված եմ, Ադրբեջանը մի քայլ անգամ չի անելու ոչ թե ընդառաջ այդպիսի խաղաղությանը, նա կստորագրի ցանկացած բան, երբ որ դա պետք է, բայց քանի որ ինքը գիտի, որ արևմուտքի կողմից ինքը դիտարկվում է որպես ալտերնատիվ, որպես այն նաֆթային եւ այլ
պաշարների աղբյուր ալտերնատիվը Ռուսաստանին, նա շատ հանգիստ շարունակելու է իր այդ ցեղասպանական գործողություններն ու քաղաքականությունը։ Հիմա մենք Ադրբեջանի կողմից նաև լսում ենք սահմանադրության վերաբերյալ հայտարարություններ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոխելու։ Եվ նշում է, որ եթե դուք չփոխեք, ապա մենք որևէ խաղաղության պայմանագրի չենք գնալու։ Ինչ պետք է անել։ Ես հիշում եմ, որ երբ որ առաջի անգամ Ալիևի կողմից նման բան հնչեցվեց, Հայաստանի կողմից արձագանք եղավ, որ դուք էլ այն ինչ որ Տիկին Լարիսա Ալավերդյան ասում է, նոր դիվանագիտությունը այս գործող իշխանությունների դրան անդրադառնում է եւ ասում է ձեր սահմանադրության մեջ է ասվում է, որ դուք իրավահաջորդն եք ժողովրդավարական հանրապետության Ադրբեջանի, որը այսպիսի քարտեզներ է հրապարակում։ Ուրեմն դուք էլ ձեր մոտից հանեք, բայց իրականում կա փոխադարձ պայմանավորվածություն այն, երբ որ բանում գնաց ձեր նյութում, հա, Արմեն Գրիգորյանը, որ ասաց, որ այդ 10-րդ փաթեթը փոխանակում է, այնտեղ կա կետ հստակ, որ այս պայմանագրում ֆիքսված ցանկացած կետի, եթե հակասող ներպետական օրենսդրական շուր բաներ լինեն, ապա գործում է այս պայմանագրով ստորագրված կետը, մանավանդ սա անցնելու է համ դատարանով վավերացվելու, այսինքն ավելի բարձր կարգավիճակ է ունենալու։ Այնպես որ այդ հղումը ընդհանրապես առիթ է Ալիևի համար սահմանադությունների վրա եւ այլն, որտեղ դա իրականում մտածածին խոչընդոտ է։ Այս փաստարկը համոզի չէ։ Հա, բայց մենք գիտենք, որ արդեն խոսույթը կա Հայաստանի մեջ, որ պետք է ոչ թե փոփոխություն լինի սահմանադրության, այլ լինի նոր սահմանադրություն։ Ես ունեցել եմ շատ օգտակար զրույց էլի հերոստա ալիքներից մեկով, հույ մեկով Դանիել Իոնիսյանի հետ, եւ մենք հստակեցրեցինք, որ այո, այդպես կամած-կամած կարծես թե փոփոխությունները, որ շատ են, կարելի է ընդունել նոր սահմանադրություն։ Ես պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական վերնախավը այսօր տարածում է այդ գաղափարը, որ անհրաժեշտ է նոր սահմանադրություն։ Ես կտրուկ դեմ եմ, որովհետև նոր սահմանադրություն ընդունելը պահանջում է բոլորովին այլ մոտեցում, սա այլ թեմա է։ Եվ այս առումով կրկնում եմ, այդ պահանջը գոյություն ունի, ավելին այդ պահանջին արձագանքել է արդեն վարչապետը Հայաստանի Հանրապետության, ասելով, որ մեզ պետք է անհրաժեշտ են այդպիսի փոփոխություններ, որպես արձագանք է եղել Ալիևի պահանջին։ Կներեք, ասել է, որպես կարմիր փալասը, ինչ է, շոր է, դա ուրիշ կոնտեքստում է ասել, կարմիր շորը։ Ես բացառում եմ, ես ձեզ հավաստիացնում եմ, մի բացառված է, որ Ալիևի պահանջով որևէ սահմանադրական փոփոխություններ մտցվի։ Անպայման չէ, Ալիևի պահանջով, դա կարող լինի համոզմունքը այս քաղաքականի դիտայի։ Առաջիկա տարիներին, մինչև 26 թվի ընտրությունները, ոչ մի նման կարգի փոփոխություն, որով բավարարելու է ժամանակահատվածը։ Չէ, բայց փոխադարձ պայմանագիրը հիմա պետք է ընդունվի։ Ինչ է փոխադարձ պայմանագիրը հիմա պետք է ընդունվի։ Ճիշտ եք ասում, բայց կրկնում եմ, խոսույթը, ինչպես գիտեք, սոցտանցերի այս դարում խոսույթը ավելի նշանակությունն է, քան իմ ձեռը այսքան փաստաթղթերը։ Դա շատ կարևոր է մեզ համար, ես կտրում եմ, ես ձեր կողմից չեմ տեսնում հակադրություն իմ ասացին, ես տեսնում եմ խնդիր, որը պետք է լուծվի, ես այսքանը չեմ ասի, եթե չտեսնեմ, որ դա կարելի է լուծել։ Այսինքն ես գտնում եմ, որ պետք է պայքարել, որ մենք ունենանք այն սահմանադրությունը, որը իրոք է։ Հիմա ինչ որոշում էլ կայացվի, պետք է նաև հասարակությունը դրանում համոզված լինի և ստահի։ Հիմա լսենք հասարակության կարծիքը, ինչ են արտահայտում խաղաղության պայմանագրի կամ հնարավոր լինելու վերաբերին։ Ինչ-որ մի ժամանակ կլինի այդ խաղաղությունը, ֆրանսիացիներն ու անգլիացիները 10 տարի, 20, 100 տարի կռվել են, բայց հիմա խաղաղեն են։ Երբեք չեմ պատկերացնում ու չեմ պատրաստվում խաղաղվել ու համերաշխ ապրել ադրբեջանցու հետ։ Խաղաղություն կարա լինի։ Կարող է մի 50 տարի, 100 տարի հետո, եթե ոչ մի ընդհարում չլինի, լինի, բայց անում մոտակա ժամանակները շատ։ Հնարավոր է, բայց չեմ հավատում։ Թուրքը երբեք չի փոխվի, երբեք կյանքում։ Նա աղվեսի մեկն է, ոչ խաղցնելու մանա գալի։ Դարերով եկել է։ Դարերով էլ կգնա։ Պետք է համաշխարհային պայմանները իրենց ճնշման տակ դնի, որ այդպես դեպք պատահի, բայց եթե իրանց կամքով ոչ մի ժամանակ չի ելի։ Խաղաղ ապրել ենք, բայց ոչ հիմա։ Երբեք չի լինի խաղաղություն Թուրքի հետ։ Երևի մի քանի փակա լինի, պետք է փոխվի, սրան պետք է փոխվի, որ պատկերացնենք։ Ես չեմ պատկերացնում։ Այսքան մեր զոհերից հետո այս
արհավիրքից հետո իմ մոտ պատկերացում չկա խաղաղության պայմանագիր կնքելը։ Այդ պայմանագիր ասածը դա շինծու խոսակցություն է։ Ոչ մի պայմանագիր իրական արդյունք չի տա։ Թեկուզ գրեն, ստորագրեն, հա ասես գրիչով։ Զրոյից մինչև մինուս մեկ կարանի։ Մեր ու իրանց պայմանները պետք է լայալ լինեն։ Եթե լայալ չունեն, ես ասի, ես իմնա, դու ասիր քոննա, խաղություն չլինի։ Ալիևը հայերին երբեք հանգիստ չի թողնի։ Հանգիստ չի թողնի, ես լրիվ խաբեբաություն ա։ Խաղությանը պետք է ուժով պատրաստվենք։ Մեր մեջ գտնենք մեր խնդիրները, ուժեղանանք եւ սիպենք խաղություն, թելադրենք, ոչ թե ողորմանք խաղություն։ Ինչպես տեսնում ենք մարդիկ թերահավատ են, ինչպես պետք է նրանց համոզել։ Պարոն Խուրշիդյան, ձեզ հետ սկսենք։ Հիմա ես մեր հարգելի հեռուստադիտողներին, ովքեր թերահավատ են, հարց եմ տալիս. Եթե խաղության փաստաթուղթը ոչինչ չի նշանակելու, թղթի կտոր է կոպիտ ասած, ինչի դիմադրում Ալիևը, չի ստորագրում։ Այնա կստորագրի որպես թղթի կտոր, երբ որ պետքա կդրժի։ Իրականում դա բավականին բարդ բան է, այդ ստորագրել եւ հետո դրժելը։ Էլ չեմ խոսում, որ ստորագրությունը ինքը նոր քաղաքական պրոցեսները գեներացնելու տարածաշրջանում, օրինակ հայ-թուրքական սահմանի բացում եւ դիվանագիտական հարաբերությունների հաստատում առանց նախապայմանների, որը Ադրբեջանի համար անընդունելի է։ Թուրքիան ասում է ստորագրի պրծի, որ մենք կարողանանք բացել, որտեղ Թուրքիայի վրա էլ կա ճնշում բացել սահմանը Հայաստանի հետ։ 19 թվականին նախկինում արտգործնախարարը Թուրքիայի իր գոլեգային Ադրբեջանական Հանրապետության ասել է, շարունակելով խափել հայերին եւ այլ եվրոպացիներին, մենք պետք է հետապնդենք մեր նպատակը, այն է, ոչ չիացնենք հայերին ինչպես պետականորեն, այդպես էլ ֆիզիկապես։ Ես մտնում եմ այն ասել կների, որ ես պետք է շարունակեմ։ Չի փաստ կա, որ ինձ մնում է, իհարկե, ես մեջ բերում եմ անում փաստը։ Որտեղ է հրապարակվել է ու ինքն է համաձայնվել, որ ցիբանը ասել։ Այո, այո, գիրքը բացել։ Լավ, էլի Բարսեգը նշան բան կարող է գրել։ Բարսեգը բերում է փաստաթղթեր, դուք ինչ չեք խաղատում միակ երևի թե ֆունդամենտալ աշխատանք արած հեղինակի։ Ռուսաստանում նստած միակ ֆունդամենտալ աշխատանք է եղել։ Հիմա ես ուզում եմ ասել, այդ 100 տարիներից ավել չի փոխվել նպատակը։ Եվ քանի որ նոր վարչապետի մասին, եւ քանի որ ես ասել եմ, ունեմ առավելություն, որը դուք չունեք։ Ես տիրապետում եմ ադրբեջաներին, բավականին լավ հասկանում եմ թուրքերեն քաղաքական տեքստերը, ես պնդում եմ, որ դե հենց դա է արտահայտվում իրենց թուրքալեզու եւ ադրբեջանալեզու կայքերում եւ խոսույթում։ Պարոն Խուրշիդյան, ես համաձայն չեմ, որ 100-ամյա ցանկացած նարատիվ մենք պետք է բերենք, ուղղակի արտացոլենք, ասենք նույն բանը հիմա շարունակում են։ Ինչ որ մարդիկ նույն բանը կարող ուզենան շարունակեն, ինչ որ մարդիկ չէ, մենք պետք է փաստերով խոսենք։ Փաստերով։ Հիմա փաստերով Թուրքիան հիմա կոնկրետ ճնշում է գործադրում Ալիևի վրա, որպեսզի ստորագրի։ Որպեսզի սբացվի Զանգեզուրի միջանցքը։ Եկեք ամեն ինչը Զանգեզուրի միջանցքը, եկեք ադրբեջանական եզրույթը, եկեք չօգտագործենք։ Իրականում դա լինելու է ճանապարհ Ադրբեջանը ստեղծելու Թուրքիայի կողմից, եւ Նախճիվանը պատահական չէ, որ անօրինական ձևով այսօր մտնում է ադրբեջանական փաստորեն իրավունք չունի։ Եկին լավ, ուրիշ բան չեմ խոսում։ Չի, չի, իրավունք չունի։ Այսինքն Թուրքիան ունի 100 տարվա կարճաժամկետ ծրագիր, նա պետք է միանա այդ իրեն կողմից ստեղծված Ադրբեջան։ Այդ դրա հետ համաձայն չեմ, որովհետև չունեմ փաստ, որ ասում եք այ 1919 թվին ինչ որ մեկը ասած բան է ասել։ Մեկը չի։ Կարող է։ Հնարավոր է։ Հա, այն ժամանակ հնարավոր է, ներողություն, բայց դրանից հետո 100 տարի ասել, որ նույնն է մնացել եւ դա ծրագիր է, ցույց տվեք, խնդրեմ, ինչ է ծրագիրը։ Ես ասեմ ձեզ, Թուրքիայի թուրքալեզու եւ թուրքական պետությունների միավորում, որը ստեղծում է հիմա եւ իր յուր զինված ուժերը եւ ուժեղացնում է այդ Տուրանի, իդք չի համարում, որ դա վատ բան է, որ թուրքական աշխարհը միավորվում է։ Ուրեմն մենք պետք է մեր դաշնակիցներին գտնենք, եվրոինտեգրվենք, դառնանք եվրոմիության մաս։ Բան ասեցիք վերջապես, ես գոհ եմ։ Մենք միջազգային դերակատարներին անդրադառնանք, բայց վերադառնալով հարցի, այստեղ խնդիրը այն է, հնարավոր է թե հնարավոր չէ, եւ դուք ասացիք, որ եթե այսպես են անում, ապա Ադրբեջանը ինչու է դիմադրում։ Հիմա Ադրբեջանը նաեւ առաջարկություն արեց հիմնարար դրույթների վերաբերյալ ստորագրել դրանք եւ գնալ առաջ Հայաստանում են սողոսկելու տարբերակը, այսինքն հստալու, որին լավ է, որ Միացյալ Նահանգներում ասել են ըստերության չէ, որտեղ նորից Մեծյու Միլերը խոսել է խաղաղության պայմանագրի, ոչ թե շրջանակային ինչ-որ փաստաթուղթ։ Գիտեք, այդ էլի ես օգտվելու եմ ձեր բարապաշարից, այո, հստալու վարպետ է,
թե Ադրբեջանը, թե Թուրքիան, եթե որևէ մեկը այսօր կասկածում է այդ ռազմավարական նպատակների անփոփոխ լինելուն Թուրքիայի թե Ադրբեջանի, ես ցավակցում եմ այդ մարդկանց, կրկնում եմ, խնդիրը այն չի, որ ես դա չեմ ուզում, որ լինի, ահա մարդիկ, ովքեր ասում են, այդ որ մի աննորմալը կլինի, որ խաղաղություն չի ուզի։ Ես ուրախ եմ, որ ինձ ցավակցում եք, ցավակցությունը վատ զգացողություն չի, ուղղակի անհիմն է ձեր ցավակցությունը։ Ես կրկնում եմ, հիշեցնեմ, ձեր ասածը լիովին անհիմն է, և ես երկու բառով կարող եմ դա ապացուցել։ 91 թվականին պատերազմը երբ որ տեղի էր ունենում, և Հայաստանը ցորենի 1-2 օրվա պաշար էր մնացել, ցորենի պաշարը Հայաստանի համալրվեց Թուրքիայով և Իրանով։ Նաև Թուրքիայով, ես Իրանի մասին չեմ խոսում։ Հայաստանը ոչնչացնելու ձգտող պետությունը ինչի՞ էր թույլ տվել իր տարածքով ցորեն բերել։ Աշխարհաքաղաքական առումով լավ բաղ չէր։ Դուք մի թերագնահատեք Թուրքիայի դիվանագիտական և աշխարհաքաղաքական, ես կրկնում եմ, ես հարգանքով եմ վերաբերվում այդ մասնագիտական իրենց բարձր որակին, այդպես չի, որ ես նրանց դրսեմացնում եմ։ Դու ինձ ավելի մասնագիտական բարձր որակը դրսևորես, ամանները կբացեն և ճանապարհը դեպի Եվրոպա Հայաստանի համար կբացվի։ Դա կլինի, դա կլինի զուտ մեկ նպատակով, ոչ թե Հայաստանին օգնել, այլ միացնել Թուրքիան Ադրբեջանի հետ։ Ադրբեջանին չպատկանող Նախչիվանով, միանան Ադրբեջանին չպատկանող Լեռնային Ղարաբաղի տարածքին։ Եթե իրենք այդ ցորենը թույլ չտային Հայաստան մտներ, Հայաստանը ծնկեր գալու և իրենց այդ ձեր ասած նպատակները մի քանի օրում իրականանալու։ Վերադառնալով նորից մեր թեմաներին, որքան հնարավոր է մենք հեռանում ենք, բայց հիմա նորից վերադառնանք։ Դերակատարների մասին մենք շատ խոսեցինք, և դուք ասացիք, որ ամերիկյան նախաձեռնությունը և այդ ճնշումները, եթե լինեն, ապա կլինի այսպես։ Հիմա վերջին օրերին նաև Ռուսաստանը նորից հայտարարեց, որ այս տարածաշրջանում խաղաղությունը հնարավոր է, եթե, օրինակ, իրականություն դառնան այն հայտարարությունները և դրանց համապարփակ կատարումը լինի, արդյոք Ռուսաստանը դարձյալ դերակատար է ակտիվ։ Գիտեք, դա կախված է պայմանավորվածություններից։ Խոշոր խաղացողները միշտ կարողանում են իրար հետ պայմանավորվել այ թույլ խաղացողների, թույլ պետությունների հաշվին։ Ես ձեզ հիշեցնեմ, որ 19 սեպտեմբերի 23 թվականից առաջ, երկու օր առաջ, ամսի 17-ին, ռիվ պես հուսալի աղբյուրներից հայտնի է դարձել, որ Անկարայում հավաքվել են, հանդիպել են Ամերիկայի, Ադրբեջանի և Եվրոպայի ներկայացուցիչները, և պայմանավորվել են, որ այո, կարելի է 100 մնացած, այդ 150-ից հետեղ 120 000 մնացածին դուրս հանել և վերջապես լուծել, այսպես ասած, լուծել այդ հարցը։ Այդպես որ ես չեմ կասկածում, որ տեքին լայսա լավելի լրիվ չափսեք ասում։ Հակառակն է եղել և խաբել է Ադրբեջանը դա չպահպանելու։ Ես համաձայն եմ, որ միշտ խոշոր խաղացողները կարող են պայմանավորվել փոքր և թույլ երկրների հաշվին։ Հա, բայց եթե չի եղել այդպիսի բան, ինչի՞ եք վերագրում այդպիսի բան։ Ես չեմ վերագրում, ես ձեզ ասում եմ, ինչ որ եղել է այդ հանդիպումը, և այդ հանդիպման ժամանակ Ալիևը խոստացել է, որ չի անելու ոչ մի էթնիկ զտում, խախտել է դա, որից հետո Շոլցը հատուկ շեշտել է, որ Ալիևը մեզ խախտել է։ Ես հենց այդ տարբերությունն եմ ասում, այո, Ալիևը միշտ խախտելու է։ Չէ, բայց դուք ասում եք պայմանավորվել որ զոհաբերել, Շոլցին էլ, Մակրոնին էլ, ես չեմ հավատում, որ այդքան հզոր պետությունները չունեն որևէ մի գործիք, որ ազդեն հենց ղեկավարության վրա, ես հո կոչ չեմ անում պատժամիջոցներ օգտագործել ադրբեջանական ժողովրդի դեմ, դեղել է դա, ցույց տվեք ինձ պատժամիջոցը, եթե պատժամիջոցը չի եղել, դա ներքին պայմանավորված։ Հիմա որի դերակատարները առավել եղել է, եւ պատժամիջոցը ասացի, որ բավարար չի, բայց եղել է։ Հիմա Ռուսաստանի մասով դուք հարց տվեցիք, Ռուսաստանը երևի միակ երկիրն է Ադրբեջանի հետ միասին իհարկե, որ կողմնակից է դեստաբիլիզացիայի տարածաշրջան, որտեղ այլ գործիք բացի ապակայունացումը եւ այդ ապակայունության միջոցով Հայաստանում իշխանապողության հասնելը կամ դեստաբիլիզացիայի հասնել չունի ինքը։ Եվ բարեբախտաբար չունի։ Եվ դրա համար էլ հիմա ամենամեծ վտանգը իրականում սպառնալիքը, եւ մենք տեսել ենք 21 թվականից սկսած Ադրբեջանը անդադար հարձակվում է, Ռուսաստանը անդադար իր զորամասերը կամ իր ջոկատները, որը որ սահմանին որտեղ որ կանգնած էին բջիջները, իրանք մի օր առաջ փախուստի են դիմում, հա, ճողոպրում են եւ ադրբեջանցիներ գալիս այդտեղ կանգնում են։ Ես խնդիր չունեմ, ես չէ, որ պետք է պաշտպանեմ Ռուսաստանին, ես խնդիր ունեմ արևմուտքի հետ, որին այսօր մենք ավելին ենք հավատում, քան իրենք ցույց են տալիս։ Խնդիրը ես տեսնում եմ մեր դյուրահավատության մեջ։
ինչպես դյուրահավատ ենք եղել Ռուսաստանի նկատմամբ։ Ինչից վերցրեցիք, որ դյուրահավատ ենք խոսում։ Այսօր մեր ավտագությունը ապահովում են ովքեր։ Եվրոպական դիտորդները կանացել են ադրբեջանական դրոժնական սահմանին։ Դրանից հետո որևէ ոտնձգություն Արցախում եղել է ադրբեջանի կողմից։ Զորքեր չի, ինչ որ բաժանումք այստեղ անցեր կացնում, ինչ որ զորավարժություններ սեպտեմբերի 18-ից 23 թվականի մինչև 20-ը տեղի է ունեցել Արցախի ամբողջովին հայաթափումը, դա փաստ է։ Եվ ինչ։ Եվ դրա համար ես ասում եմ, ես մնում եմ այն, մեկը միշտ տաս ունեցող բաներ։ Ես նայեք, ես չեմ հակ, ես ես հարցրեցի, չպատասխանեցի։ Ո՞վ է կանգնած Եվրոպա, ո՞վ է կանգնած հայ-ադրբեջանական սահմանին այսօր, եվրոպական դիտորդները, ճիշտ է։ Դյուրահավատությունից պետք է ավտանգությունը ո՞վ է մեր ապահովում հիմա։ Ոչ մեկը։ Եվ չի անելու ոչ մեկը։ Բայց ինչի՞ ադրբեջան երկու տարի չի հարցակվել Հայաստանի վրա։ Ասեմ վերջին հարցին, ասեմ ինչի՞ չի հարցակվել։ Որևէտև դա հանցավոր պայմանավորվածությունների արդյունք է։ Այդպես մի դրեք։ Ամեն ինչ տանում եք դավադրության տեսությունների դար։ Ես դնում եմ նրա վրա, որ աշխարհակաղակականությունը դիտարկելով պետք է հստակեցնենք աշխարհակաղակական խաղերի մեջ մարդու իրավունքներ, փոքրամասնություններ եւ այլն 10-րդ տեղում են հայտնվում։ Դա խաղեր է, ես ուրախ եմ այդպիսի խաղերի համար։ Մեզ պետք է այդ զենքը, մեզ պետք է այդ անվտանգությունը։ Ես դրա մասին չխոսեցի։ Շատ շնորհակալություն ձեզ տեսակետները արտահայտելու համար։ Հիմա վերջին հարցը թերևս։ Հիմա խաղաղության պայմանագրի հարցն է դրած։ Ինչ լուծումներ եք առաջարկում։ Մենք տեսանք ամեն ինչ, քննարկեցինք բոլոր հնարավոր հարցերը, ինչ լուծումներ եք առաջարկում։ Պարոն Խորշիդյան, ձեզնից սկսեմ։ Լուծումները Հայաստանի տիրույթում չեն ըստ էության այսօր։ Միացյալ Նահանգներն է, որ կարող է ստիպել Ադրբեջանին կնքել այդ խաղաղության պայմանագիրը։ Մեզանից կախված է պատրաստվելն է, զինվելն է, մեր բանակը վերապատրաստելն է։ Միացյալ Նահանգների հետ նաև զինավարություններ անցկացնելով, Ֆրանսիայի հետ այնտեղ ունենք նաև բաներ, էքսպերտներ շատ լավ ռազմական, որ այսօր օգնում են վերապատրաստել բանակը։ Ուրիշ չար չունենք, պետք է հզորացնենք բանակը, մեր դիմակայունությունը մեծացնել, այդ ռեզիլիանս ասածը, որը անում են եվրոպացիների միջոցով, մեր իշխանությունները անում են նաև ուրեմն ամերիկացիների միջոցով։ Եվ դա է մեր ամրապնդվենք, որ թույլ չտանք մեր հանդեպ որևէ ոտնձգություն։ Խաղաղության պայմանագրին կկարողանանք հասնել, հրաշալի է, Միացյալ Նահանգների այդ ճնշումը կգործադրի Ալևի վրա, որ բերի ուրեմն այդ կառուցողական դաշտ, հրաշալի է, չկարողանա, մենք մեր անելիկը պետք է անենք։ Մենք ես ուղղակի ավելացնեմ, իմ համոզմունքը չէ միայն, այլ բոլոր փորձագետները գիտեն, միջև հանցագործը չի պատժվում, պատասխանատվության չի հրավիրվում, նա շարունակում է իր հանցագործությունները։ Խոսքը գնում է հենց այդ Ադրբեջանի ղեկավարության մասին եւ Թուրքիայի ղեկավարության մասին, որոնք ակնհայտորեն բոլորը գիտեն, գործել են հանցագործություն։ Եթե այսօր էլի խոսույթ է, որ եկեք հետ կանչենք մեր պահանջները, մեր դիվալեն, ես դեմ եմ դրան, գտնում եմ Հայաստանը պետք է պատրաստի փաթեթը, որով նա հստակ պատասխանում է բոլոր նկարտումներին, այդ թվում եւ 300 հազարը, թե ինչքան հազար ադրբեջանցիների վերադարձին, 700 հազար հայերի վերադարձը պետք է դրվի օրակարգի մեջ։ Ես գտնում եմ, որ եթե քաղաքական օրակարգի մեջ Հայաստանը չի կարողանում դնել այդ պատասխանատվության կանչելու խնդիրը, բայց դրել են միջազգային դատարանների գործը, դիտարկելու։ Դիտարկելու նախորդ իշխանությունը, այս իշխանությունը դատարանների միջազգային, բոլոր քրեական դատարանն էլ միացան, որ այնտեղ էլ կարողանան դատարանը։ Բոլորը խոսում են այսպես կոչված ռասայական հողի վրա հանցագործությունների, բայց դրա տակ նույնիսկ Լաչինի Միջանցկի բանը քննարկվեց եւ ցեղասպանական քաղաքականությունը, ադրբեջանի, դա դա նույնը չէ։ Ուկներեք, ես արդեն դրա մեջ մասնակիտացած եմ։ Ուրեմն, երբևից Հայաստանը չի դրել այդ խնդիրը եւ չի դրել այն հարցը, որ ցեղասպանություն գործող պետությունը իր պահանջների մեջ պետք է վերին աստիճանի լինի զուսպ։ Այդ պահանջները Հայաստան ներկայացնելու համար պետք է նաև կարողանա, դա շատ բաներ կա, որ պետք է կարողանա անել։ Այսինքն, եթե մենք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու ճանապարհին ենք, այդքան դատեր ունենք իրենց դեմ նաև այնտեղ, մի հատ էլ նոր բաներ ավելացնելը կարող խնդիր առաջանա։ Մեր ճանապարհը եւ Ադրբեջանի ճանապարհը միջև անգամ չեն հատվում։ Ադրբեջանը գնում է այլ ճանապարհով, նա զավթում է
Հայաստանի տարածքում արևմտյան Ադրբեջան։ Լուծումը ո՞րն էր առաջարկը։ Այստեղ մենք լսեցինք պարոն Խուրշուդյանի առաջարկած լուծումը, ձեր առաջարկած լուծումը իրավական գործընթացներն էին։ Շնորհակալություն։ Ինչ կուզեիք, որ հերոստատիտողը հիշեր ձեր խոսքերից այսօրվա։ Դիմադրողականությունը պետք է ավելացնենք։ Դրանում մեզ օգնում է Արևմուտքը, Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, այլ արևմտյան երկրները։ Շնորհակալ եմ։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ մեր ինքնությունը մնա մեզ հետ, ու մենք հիշենք, որ մենք պարտավոր ենք պաշտպանել ոչ միայն հայ ժողովուրդը ցեղասպանությունից, այլ ընդհանրապես, ինչպես է never again այդ կարգախոսը, մենք պետք է առաջնային գծում լինենք։ Ճիշտ եմ հասկանում, որ սա է խաղաղության ճանապարհը։ Ձեր առաջարկները։ Դե եթե դա ասացինք, ուրեմն դա էլի խաղաղության պայմանագիրն է, որպես ավելի կարճ եւ բան ճանապարհ։ Շնորհակալություն պարոն Խուրշուդյան, շնորհակալություն Տիգին Ալավերդյան, ես հիշեցնեմ, հերանեկար բանավեճում էին մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը եւ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը։